Մեմը 36-ի խնդիրը հետևյալն է, որ անհարթ ճանապարներով գնալուց կամ խաչմերուկներ աջ ձախ թեքվելուց կամ սվետաֆորի մոտ կանգնելուց կամ ուղակի տորմուզ տալու ժամանակ ինքն իրեն վարվում է սալոնի մեջի լույսը։ Սալոնի լույսերը վառվում միայն այն ժամանակ, երբ դուռը բաց է լինում, սակայն մեր դեպքում վարելու ժամանակ առանց դուռը բացելու ինքն իրեն վառվում է սալոնի լույսերը, որի խնդիրը իմ դեպքում կոնկրետ այս դռնից է, ավելի կոնկրետ դրան զամոկից, որի վրա կա կոնտակտ, երբ դուռը փակում ենք, սեղմվում է այս կնոպկան և լույսը անջատվում է։ Մեր դեպքում կնոպկան, ինչպես սերում եմ, աշվել է և արդեն անհարթ ճանապարներով գնալուց կամ տորմուզ տալու ժամանակ, երբ տեղ է ունենում մի փոքր շեղում դրան իր պետլիների վրա, կոնտակտն անջատվում է և սալոնի լույսը ինքն իրեն միանում է։ Որպեսզի լուծենք խնդիրը, պետք է հանենք այս զամոկը և ինչ-որ պլաստմասով ավելացնենք մաշված մասը կնոպկի կամ ընդհանուր փոխենք զամոկը։ Ես կանեմ առաջի տարբերակը, քանի որ իմ փորձից այդ խնդիրը լուծվել է մյուս դրան կողմում, հետևաբար կհանեմ զամոկը և վայալնիկով ուղակի պլաստմաս կավելացնեմ կնոպկայի վրա, որպեսի դուռը փակելուց ավելի շատ սեղմվի կնոպկան և ընթացքի ժամանակ դուռը շարժվելուց կնոպկան մաքսիմում հետ չկա և չմիացնի կոնտակտը։ Դրան զամոկը քանդելու համար օգտագործում ենք շեստիգրան կլուչներ, մի բոլտը կարող ենք ամբողջությամբ հանել, իսկ մյուսը ուղակի թուլացնում ենք, քանի որ գայկաները ձգվում են կորպուսի վրա, այլ ճիշտ կորպուսի մեջ գտնվող երկաթե պալասայի վրա, որի վրա կան ռեզբաներ, միաժամանակ երկուսը քանդելուց հնարավոր այն ընկնի կուզովի մեջ և հանելը շատ բարդ լինի։ Մի խոսքով հանում ենք մի բոլտը, իսկ մյուսը սկզբում թուլացնում ենք ուղակի, որից հետո կտեսնենք, եթե պլաստինկան պալասան կմնա իր տեղում, կհանենք երկուսը, եթե կտեսնենք ընկնում է այս մի բոլտը, որը որ հանել ենք, զամոկը թեքելուց հետո նորից կձգենք իր տեղը, որպեսզի պալասան չընկնի ուզովի մեջ։ Այն պալասան, որը շարժվում է և բոլտը հանելուց մյուսը արդեն կընկնի ներս։ Ախապես ժամանակը, որ ֆիքսենք, որից հետո հանենք մյուս բոլտը։
ազգուշությամբ զամոկը քաշենք դուրս եւ ցկենք բոլտերից մեկը իր տեղը ժամանակավոր, որպեսզի այն չթողի, որպեսզի հետևում գտնվող պալասան կանին ներս։ Բոլտը ժամանակավոր ֆիքսելուց հետո արդեն անջատում ենք լարերը։ Ուղակի դուրս քաշելով անջատեցինք լարերը, այժմ տանենք եւ պլաստմասով լցնենք վնասված կոնտակտը։ Կնոպկան աշխատում է հետեւյալ կերպ, սեղմվելուց այս երկու կոնտակտները կպնում են իրար։ Այժմ պլաստմասի միջոցով կլրացնենք դատարկ հատվածը։ Որպեսզի դրան վրա գտնվող զամուկը նորմալ կպնի կոնտակտին։ Խոսքով այսպես հալածնելով բարձրացնում ենք հաշված մասը։ Կպցնելուց հետո ստացանք հետևյալ տեսքը, արդեն բավականին բարձր է, տեղադրենք մեքենայի վրա և ստուգենք։ Ավակում ենք հակառակ կերպ, նորից տեղադրենք ժամանակավոր շուր մի բան, անենք ժամանակավոր դրած բոլտը, փոքր ձգում ենք, որպեսզի համոզվենք, որ բոլտը իր տեղում է, նոր անում ենք կլուճը։
որպեսի զամոգի կարգավորված տեղը շատ չխախտվի, տեղադրում ենք մեքենայի վրա եղած հետքերով։ Կան ձգելուց հետո սկսում ենք փորձարկել մատով սեղմած ժամանակ, սալոնի լույսը չկա, թողնելուց հետո հայտնվում է։ Այժմ փակենք դուռը, նախկինում դուռ ուղակի շարժելուց արդեն սալոնի լուսավորման լույսերը ավտոմատ միանում էին, սպասենք լույսերը հանգեն, որից հետո շարժենք դուռը, եթե ամեն ինչ նորմալ է, հետևաբար վարելու ժամանակ նույնպես նորմալ կլինի։ Դուռը վերև ներքև սեղմելուց հետո սալոնի լույսը չի միանում, հետևաբար խնդիրը լուծվեց, խնդիրը կնոպկայի մաշված լինելն էր, իսկ դուռը բացելուց այն միանում է։ Վերջ։